սոցիալականների արման մասին նորույն կինաֆակից գնենք ազգային ժողովում։ Այսօր մշակում ենք նոր մոտեցումներ, որտեղ գրում ենք հաշմանդամություն ունեցող անձանց ակտիվ նոր ծրագրեր, նոր մոտեցումներ, քվոտա ներդրվելու մեր Հայաստանի Հանրապետությունում, սոցիալական ձեռնարկություններ ենք նախատեսում ստեղծել, այսինքն այն բոլոր քայլերն ենք անում, որպեսզի հաշմանդամություն ունեցող անձանց զբաղվածությունը ապահովի։ Բայց կարծում եմ, որ միայն օրենսդրական դաշտի բարելավումը, միայն օրենսդրական լուծումները բավարար չեն, այստեղ շատ կարևոր է մեր գործատուների վերաբերմունքը, շատ կարևոր է իսկապես վերաբերմունքային և միջավայրային գործոնները, շատ-շատ կարևոր են։ Եվ այն այսօր ինչ որ մենք լսել ենք վերաբերելու, որ ոչ միայն հաշմանդամություն ունեցող անձանց, այլ նաև գործատուների մեր հասարակության յուրաքանչյուր անձանց։ Ես օրինակ եմ բերում միշտ աշխատակարգ իրավիճակների նախարարությունում իրականացված այդ լուրջ ծրագիրը, որ հաշմանդամություն ունեցող անձինք, որոնք տեղաշարժման լուրջ խնդիրներ են սայլակներով այսօր աշխատում են նախարարությունում, տարբեր պաշտոններում նաև վարչության հետեր ունենք, դա օրինակ է բոլոր նախարարություններին, բոլոր գործատուներին, դա միայն պետական մարմինն է այսօր, ոչ միայն երկրում, այլ մեր երկրում, այլ ընդհանրապես, որտեղ այդքանով հաշմանդամություն ունեցող անձինք են աշխատում։ Կարևոր է, որ գործատուն ընդունի, որ հաշմանդամը կարող է աշխատել, իսկ հավատացին, որ կարող է, և ավելի պարտաճանաչել կարող է աշխատել, իրեն վերցրել են աշխատանքին ապահովման ամեն ինչ, որ վստահությունը կարողանա, այո։ Օրենքով կարող է պատկերել, որ պետական ծառայությունը ներկայացնի ռոս հատկացնի։ Այո, զբաղվածության մասին օրենքով հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների պաշտպանության սոցիալական իրավունքը։ Օրենքները արդեն իսկ քվոտայի գաղափարը կա, հետ իստեղ զբաղվածության մասին օրենքը արդեն ասպանդրում առաջին է, և պետական մարմինների համար, և մասնավոր հատվածի համար քվոտա նախատեսված է, առաջին իհարկե պետական մարմինների համար նախատեսվել 2015 թվականից և 2016 թվականից նոր մասնավոր հատվածի համար, որտեղ պետական կառույցները, պետական կազմակերպությունները պետք է օրինակ ծառայեն։ Այո, դա կլինի քվոտա գործատուի մոտ հաշմանդամություն ունեցող անձանց համար պարտադիր աշխատատեղերի սահմանման նորմատիվ, այդպես ասենք, քվոտա, որը յուրաքանչյուր երկր, գրեթե բոլոր երկրներում կան, և քվոտայի ներդրման արդյունքում, սոցիալական ձեռնարկությունների ստեղծման արդյունքում, այ եվրոպական երկրները, նաև Ռուսաստանը, նաև Ուկրաինան կարողանում են հասնել նրան, որ հաշմանդամություն ունեցող անձանց զբաղվածությունը ապահովեն, և կարծում եմ մենք նույնպես լավ արդյունքներ կունենանք։